Grupp շատ լավ շատ լավ կարծում եմ որ արդեն տեսնում եմ գրում եք միացել եք ելի աստծո ժողովուրդ իհարկե կրկին անգամ պիտի ցավով ասեմ որ երբևիցե չէինք մտածում որ նման ֆորմատի մեջ մեր ծառայությունները կանցնի, բայց իհարկե միայն մեզանով չէ, գիտեք աշխարհում բոլոր եկեղեցիները այսօր այս վիճակում են իրականում ես որպես հավատքի մարդ գտնում եմ որ եթե գոնե բաց թողեին թույլ տային բոլոր եկեղեցիները ծառայեին այսօր ես կարծում եմ կենթանի երկրպագությունը կենթանի աղոթքը ծնկների վրա վայրիչնելը աստծո ժողովրդի աղաղակը շատ հարցեր կլուծեր այս մեծ դևը պանդեմիա անունով COVID-19 այս մեծ դևի հարցերը վաղուց արդեն Տեր Հիսուսը լուծած կլիներ եթե եկեղեցիներին թույլ տային ծառայեին եկեղեցիները որովհետև աստծո խոսքում գրված է ձայնն էր լսվում քաղաքից եւ ձայն կար տաճարից ես վստահ եմ ամեն ծանր իրավիճակների ժամանակ ամեն ժամանակներում, երբ երկրում, երբ քաղաքում, երբ ընտանիքում, երբ ազգի մեջ կա պրոբլեմ, կա դժվարություն, կա հարձակում, վստահ եղիր, տաճարի մեջից հնչած ձայնն է հարցերը լուծում, երբ աստծո ժողովուրդը վայր է իջնում ծնկների վրա եւ աղոթում, ինչպես մնացորդած գիրքն է ասում, եթե իմ ժողովուրդը, հա, աղոթի եւ իմ երեսը փնտրի ես կխոնարհվեմ, կլսեմ, իմ աչքերը կլինեն այդ աղոթատեղի վրա, իմ ականջները կլսեն այդտեղից բարձացած հնչած աղոթքներին, եւ ես կբժշկեմ երկիրը։ Հետաքրքիր է չի ասում կփրկեմ, ասում է կբժշկեմ, այսօր այս երկիրը, ամբողջ երկիր մոլորակը, միթե չունի բժշկության կարիք, իհարկե ունի բժշկության կարիք։ Դրա համար կարծում եմ լավ կլիներ, որ եկեղեցիներին արձակեին, եկեղեցիները ծառայեին, աղոթեին, կենթանի աղոթքը, երկրպագությունը շատ հարցեր կլուծեր։ Գիտեք, սիրելի աստծո ժողովուրդ կյանքում, մեր կյանքերում պատերազմներ կան, պայքարներ կան, որոնք մենք պետք է տանենք։ Տանենք Տիրոջ անունով, տանենք մեզ տրված իշխանությունով, Աստծո խոսքով, սպառազինության մեր զենքերով, ինչպես Աստծո խոսքն է մեզ սովորեցրել, հա, եւ սովորեցնում է, բայց կան պատերազմներ Եվ կամ պայքարներ, որը պիտի Տերը տանի։ Մենք ուղղակի պիտի աղաղակենք, ելիր Աստված, եւ թող կորչեն մեր թշնամիները բոլոր։ Ամեն։ Շատ լավ, ինչի մասին եմ ուզում այսօր ես խոսեմ։ Կրկին անգամ մենք հավաքվել ենք ուրեմն on-line ծառայությանը, բոլորը ձեր տանն եք, ձեր տնային խմբակներով եք, ձեր տան անդամները ձեր տնային խմբակի անդամներն են։ Ուրեմն ես 2 օր առաջ աղոթում էի եւ հարց տվեցի Տիրոջը աղոթքի մեջ ճիշտ ասած ինձ անհանգստացնող հուզող հարցեր բա սա ոնց պետք է լինի Տեր վստահ եմ որ դզանից ամեն մեկը երբ 2020 թվականը սկսեց ուներ իր ծրագրերը ընտանիքներն ունեին իրենց նու կարելի ասել նպատակները երազանքները տեսիլքները հա այսպես ասենք նու եկեղեցիները Ամեն մարդ անհատ, ամեն մեկ ուներ իր որոշում, իր ծրագիր, իր նպատակը, իր երազանքը եւ ոչ մեկ չէր իմանում, որ տարվա 3-րդ ամիսը դեռ չվերջացած մենք կարող ենք բոլորս ականատես լինեինք այս մեծ, կարելի ասել, մեծ ողբերգությանը սա մեկ մարդու մահ չի գրանցված 10 չի, 20 չի, 100 չի, արդեն հազարավորների Ցավոք սրտի հազարավորների մասին, հարյուրավորների մասին ենք լսում, 100 քանի հազար, այսքան հազար, այնքան հազար կանխատեսումներ կան, որ կհասնի մինչև այստեղ, մինչև այն թվերը, ես չեմ ուզում անգամ բարձրաձայնեմ այդ թվերը, Տերը պահի, որ չհասնի, յուրաքանչյուր մարդ դա թանկագին մի հատ հոգի է Տեր Հիսուսի համար, յուրաքանչյուր մեկը։ Եվ աղոթքի ժամանակ ես Հարցրեցի Տիրոջը, բա ինչ պիտի լինի, բա գործեր կան, որոնք հետ ընկան, բա ծրագրեր կային, ծառայություններ կան, որոնք հետ ընկան, նպատակներ կային եւ այլն, հետ ընկան, ինչ պիտի լինի։ Գիտեք, երբ ես աղոթում եի, աղոթքի մեջ այսպեսի մի բան ասացի Տիրոջը։ Դե փաստորեն մենք էլ Հայրոսի պես ուզենք թե չուզենք, պիտի լռենք, որովհետեւ մեր առաջ, մեր երազանքների, ցանկությունների, մեր ծրագրերի առաջ վայր ընկավ արունահոսող կինը COVID-19 պանդեմիա անունով։ Այդպես է թե չէ։
Այդպես էր։ Ոչ մեկ չէր ծրագրավորը, որ սա լինելու է։ Հայրոսն էլ չգիտեր, որ երբ որ Հիսուսին տանում էր իր տուն, իր երազանքները կատարվեր, իր աղջիկը ապրեր, հա, որովհետև աղջիկը ծանր վիճակում էր, որովհետև հայրոսի որպես ծնողի, որպես հոր, հա, ուրախությունը ապրելու իմաստը իր երեխան էր, իր ընտանիքը, իր երեխան, եւ հանկարծ ընտանիքի մեջ այսպիսի դժբախտություն էր եղել, դեռահաս աղջիկը հիվանդացել էր, ինքն էլ ծանր հիվանդությունով։ Բավական չէր, որ այդ կինը մեջտեղ ընկավ, եւ կարծես ես չգիտեմ, ոչ մեկը չեն կարող ասել ինչ էր մտածում հայրոսը։ Գիտեք, ես այդ մասին խոսելու եմ Կիրակի օրը։ Ես ուղղակի անոնսի կարգով ուզում եմ քեզ տեղեկացնել, որ խոսքը ինչը որ ես պատրաստվել եմ այսօր ձեզ հետ խոսելու, այն մասին է, ինչը մենք բոլորս այսօր հարց ենք տալի։ Բա ինչ պիտի լինի մեր ծրագրերի հետ։ Բա մենք ծրագրեր ունենք, բա մենք նպատակներ ունենք, բա մենք որոշել էինք ստեղ գնային, բա մենք որոշել էինք սա անենք։ Ինչ որ մեկը պլանավորել էր ամուսնանալու, ինչ որ մեկը պլանավորել էր գնալ գործուղման, մեկը ամուսնության, մեկը հանդիպման, մեկը ինչ որ փաստաթղթերի գործ եւ այլն, ամեն մարդ ուներ իր տարբեր ծրագրերը։ Հիմա ինչ պիտի լինի Տեր։ Ես աղոթքի մեջ Տիրոջը ասացի Տեր, փաստորեն մեզ մնում է հայրոսի պես սпасել, հայրոսի պես լռել։ Բավական չի որ Արոնահոսող կինը հայրոսի ծրագրերը խափանեց, մի հատ էլ ճանապարից մահվան մի հատ լուր եկավ, կարելի ասել մահվան հրեշտակը մի հատ լուր ուղարկեց, վարդապետին բավական անհանգստացնես, աղջիկը արդեն մահացավ։ Միթե այսօր աշխարհից այդ լուրը չի գալիս։ Ամեն օր միակ բանը, որ մենք լսում ենք, առայժմս միայն բացասական ռմբակոծումները, որ սոցիալ մեդիայից, ինֆորմացիոն ամեն հնարավոր կենտրոններից, որ մենք լսում ենք հեռուստացույց, ինտերնետ եւ այլն, սա է, այսքանը մահացան, այսքանը մահացան, այսքանը մահացան, դեռ ճար չկա, դեռ դեղը չեն գտել, դեռ փրկություն չկա, դեռ էլ կարող այսքան ավելի մահանան, դեռ Ամերիկայում կանխատեսումներ կան, որ կարող է մի քանի 100,000-ի հասնի մահերը, եւ ժողովուրդը ուզի թե չուզի, խոճապի է մատնվում, ուզի թե չուզի վախերի մեջ անգնում, ում հետ խոսում ես, ասում եմ, գիտես պիտի խոստովանեմ, որ ասեմ, ես վախենում եմ այս վիճակից, ես վախենում եմ, որ հանկարծ տանս անդամներից մեկը չհիվանդանա, ես չհիվանդանամ։ Այդ մասին մենք Կիրակի օրը կխոսենք։ Հիմա ինչ անի հայրոսը։ Այսպես են վերնագրել Կիրակնորյա մեր պատգամը, ուզում եմ հենց հիմա այս հարմար պահին նշել, որ Կիրակի օրը ժամը 12:30, ինչպես սովորականի համաձայն մենք գնում էինք եկեղեցի, 12:30 մենք ունենանք օնլայն ծառայություն, ինչ անի հայրոսը վերնագրով։ Սակայն ինչի մասին եմ ուզում այսօր խոսել, ուզում եմ մի կարևոր նյութի մասին կիսվել ձեզ հետ։ Օրեր առաջ երբ ես հանդիպեցի այս նյութի հետ, ես շատ կամեցա, որ սա կիսվեմ ձեզ հետ, ինչու, որովհետև նյութը ռուսերեն թարգմանություն է, եւ ձեզանից շատերը որոշները ռուսերեն չգիտեն, որոշներն որոնք գիտեն ոչ այդքան փայլուն, բայց այստեղ այնքան տերմինոլոգիա բարդ օգտագործված հոգեվոր, որ շատերը շատ կարևոր բաներ կարող են անգամ բաց թողել, հա, իսկ այստեղ չի կարելի ոչ մի բան բաց թողել, որովհետև նյութը, որի մասին ես այսօր խոսելու եմ, ոչ մի մարդու մարգարեություն չէ։ Սակայն ես վերցրել եմ եւ թարգմանել եմ Դավիթ Վիլկերսոնի ուրեմն խոսքը 2001 թվականին դեռ գրված այս ժամանակների մասին։ Կրկնում եմ, սա Դավիթ Վիլկերսոնի մարգարեությունը չի, թեկուզ ինքը հրաշալի Աստծո մարդ էր, ուներ շատ լավ մարգարեական խոսք, շատ անգամներ ունեցել է մարգարեություններ եւ դրանք էլ կատարվել են, սակայն այսօր մեկ ուրիշ մարգարեի մասին է խոսքը, ում որ ներկայացնում է հենց ինքը Դավիթ Վիլկերսոնը։ Ներկայացում է մի մարգարեի, որի հեղինակության, ճշգրտության, ճիշտ լինելու մասին ոչ մեկս չեն կարող կասկածել եւ անձը այդ անձնավորության դնել կասկածի տակ, որովհետեւ այդ մարգարեն այսօրվա մեր ժամանակների մարգարեներից չէ, անցյալ դարի մարգարեներից չէ, ապա մենք այսօր խոսելու ենք Եսայի մարգարեի մասին, ում բերանով խոսել է Աստված։ Ինչու եմ ես ընտրել այս թեման, որպեսզի կիսվեմ ձեզ հետ, որովհետև եթե սա լիներ մի հետաքրքիր մարգարեություն, որը կվերաբերվեր հետո մի 20-50 կամ մի 100 տարի հետո, ես ժամանակ սրան չէի տրամադրի այսօր համենայն դեպս։ Սակայն ես ընտրել եմ մի այնպիսի նյութ, ուսումնասիրել եմ նյութը, աշխատել եմ վրան, թարգմանել եմ, որ ներկայացնեմ ձեզ, որ իմանաք, ինչպես կարող էր մեր բոլորիս ձեռքի Աստվածաշնչի մեջ մեզ բոլորիս քաչ հայտնի Եսայի մարգարեի 24-րդ գլուխը այդքան պարզ,
այդքան հստակ խոսեր այսօրվա այս ժամանակների մեջ այս COVID-19 պանդեմիայի մասին։ Եթե դուք պատրաստ եք, եկեք սկսենք, լավ, որովհետև ուզում եմ որ դու վերցնես քո գիրքը, եթե տնային խմբակ է, տնային խմբակում է, թե եկեղեցում է, առաջի բանը, որ քեզ պետք է անհրաժեշտ է, դա սուրբ գիրքն է։ Այո, վերցրու քո սուրբ գիրքը, վերցրու քո տետրը, վերցրու քո գրիչը եւ արի աշխատենք, լավ, որովհետեւ այսօր շատ համարներ են գրելու, որոնք հատառահատ պատասխանելու են եւ քո եւ այսօր մեզ լսող յուրաքանչյուր մեր Facebook-յան հետևորդներին, որևէ մեկը, ով ուզում է լինի, յուրաքանչյուրի հարցի պատասխան կա այսօր այստեղ։ Լավ, այնպես որ եկեք սկսենք, լավ, որպեսզի ժամանակն էլ իզուր չվատնենք, Կիրակի օրը ժամը 12:30 կունենանք օնլայն ծառայություն, Ինչանի Հայրոսը վերնագրով, ես արդեն ասացի, բայց այսօր Եսայի մարգարեն պատրաստվում է ծառայել ձեզ, լավ, մենք կբացենք Եսայի մարգարեության գիրքը, այնպես որ կհրավիրենք Եսայի մարգարեին ծառայելու մեզ 24-րդ գլուխը ամբողջովին կպատասխանի քո յուրաքանչյուր հարցին, քո տնտեսական խնդիրների եւ այս բարենային կոլապսին, անգամ ինչու եկեղեցիները փակվեցին դրան, ինչու սա տեղի ունեցավ դրան, ինչ է պատրաստվում անի Աստված դրան եւ ինչ անենք մենք հավատացյալներս, որ վաղուց ի վեր մեր կյանքն արդեն նվիրել ենք Տեր Հիսուսին, հավատում ենք, որ Քրիստոսի արյան շնորհիվ փրկված ենք, ունենք փրկություն, հավատում ենք, որ մենք հավիտենության արքայության հապատակներ ենք, հավիտենության մեջ շարժվող Աստծո ժողովուրդ ենք, բա ինչ է լինելու մեզ հետ։ Միթե չորն ու թացը իրար հետ են խառնվելու, ժողովրդական լեզվով ասած, եթե դուք պատրաստ եք, եկեք սկսենք։ Ամեն։ Շատ լավ։ Բացիր ինձ հետ, հենց միանգամից բացիր ինձ հետ, Եսայի մարգարեության 24-րդ գլուխը եւ տեսնենք այս հրաշալի հզոր քարոզիչը մարգարեն Եսայի անունով ինչ է պատրաստվում ասել կամ ինչպես է պատրաստվում պատասխանել այսօրվա 2020 թվականի երկիր մոլորակի վրա եկած անսպասելի եկած այս համաճարակի համար համաճարակ, որը տարբեր բնակավարներում թողել է իր սև հետքը եւ ինչ է լինելու սրա հետ եւ որն է Աստծո մոտեցումը այս խնդրին, այս բոլոր հարցերին ձեզ կպատասխանի ամենամաքուր աղբյուրից, ամենամաքուր, ամենաստույգ, ամենաօրտնյալ աղբյուրից Աստվածաշունչ Եսայի մարգարեության 24-րդ գլուխը։ Այսպես է վերնագրել Աստծո մարդը այս մարգարեության ուրեմն մեկնաբանության նյութը։ Ամեն բան կփոխվի մեկ ժամվա մեջ։ Սա գրվել է 2001 թվականին երկրաքերերը Ամերիկայի երկրաքերերի վայր ընկնելուց հետո մի կարճ ժամանակ անց։ Սկսում է այսպես. Սա ոչ միայն այս ժամանակների մեջ ապրող մարդու մարգարեություն չէ, սա Աստծո Սուրբ Հոգով ներշնչված խոսք է իր մարգարեի Եսայի անունով։ Սա այս ժամանակների մեջ ապրող մարգարեի խոսք չէ, այլ Աստծո մարդ, Աստծո մարգարե Եսայի խոսքն է։ Լավ, շատ լավ, գնացինք։ Եսայի մարգարեն իր մարգարեության մեջ զգուշացնում էր, որ վերջին ժամանակներում Աստված կփոխի աշխարհի տեսքը։ Ես շատ եմ զարմացել, որ այսօրվա ամեն ինչ որ կատարվում է, հատ առ հատ սրա պատասխանը կա 24-րդ գլխում։ Գիտես, մենք շատ անգամներ ենք կարդացել այս գլուխը, շատ անգամներ։ Մեր Աստվածաշունչը մեր ձեռքին 2 տասնյակից ավել է արդեն։ Մենք շատ անգամներ ենք կարդացել եւ նշումներ ունենք 24-րդ գլխից։ Նշումներ, սակայն ամբողջ կոնտեքստը իրար հետ, իրականում ճիշտ է կոնտեքստը իրար հետ կարդալ, որովհետեւ ամբողջովին մի հատ կատարված պատկեր է նկարագրում։ Եվ այսպիսով Եսայի մարգարեն իր մարգարեության մեջ զգուշացնում է, որ վերջին ժամանակներում Աստված կփոխի աշխարհի տեսքը։ Այսինքն, ոտից գլուխ շուռ կգա աշխարհը։ Միթե դա այդպես չէ այսօր։ Եսայի 24:1-ը եկեք բացենք եւ կարդանք։ Ահա Տերը դատարկելու է երկիրը եւ նրան քարոքանդ է անելու եւ փոխելու է նրա կերպարանքը։ Այսինքն, ինչ որ մի բան է կատարվելու, ինչ որ մի ժամանակի մեջ, որ փոխելու է ամեն ինչ, որ ամեն ինչ շուռ է տալու մեկ ժամվա մեջ։ Եկեք շարժվենք առաջ։
Երկիրներն ու քաղաքները ականատես կլինեն շատ կարճ ժամանակվա մեջ մեծ ավերումների ու վնասների, ինչից հետո աշխարհը այլևս նույնը չի լինի։ Եթե դուք սիրում եք աշխարհը եւ կապված եք նյութական բաներից, ուրեմն դուք չեք հավանի, թե ինչ է այսօր ասելու ձեզ Աստծո մարգարեն։ Բայց ես հավատում եմ, որ ձեր արմատները այս երկրի մեջ չեն։ Ես հավատում եմ, որ դուք որքան էլ ապրում եւ շարժվում եք այս աշխարհի մեջ, սակայն դուք ձեզ հոգով ճանաչում եւ ընդունում եք որպես բանդուղտներ այս երկրի վրա։ Ամեն։ Շատ լավ։ Անկամ շատ հավատացյալներ, որոնք ապրում են արդար կյանքով, այս լուրը աներևակայելի կարող է թվալ նրանց համար։ Շատերը կասեն, ինչպես դա կարող է լինել։ Եթե մենք չհավատայինք, որ Աստվածաշունչը Աստծո անեղծ խոսքն է, միգուցե մենք էլ Եսայի մարգարեի ասածին լուրջ չընդունեինք եւ չնայեինք։ Բայց մենք գիտենք, որ Աստծո բերանից դուրս եկած ամեն խոսք այո եւ ամեն է։ Ամեն։ Եկեք միտեղ նայենք հայտնության 18-րդ գլխի 8-րդ խոսքից, լավ։ 18-ի 8-ում գրված է. Նրա համար մեկ օրում պիտի գա դրա վրա իր հարվածների մահը եւ սուկ եւ սով եւ կրակով կայրվի, որովհետեւ զորավոր է Աստվածը դրա դատաստան անողը։ Ես ուզում եմ, որ դու մինչև վերջ մնաս ինձ հետ այս ծառայության ժամանակ, որովհետև ես կարծում եմ, որ վերջում դու անպայման մխիթարող, հուսադրող եւ օրհնող անպայման ուղերձով ավարտելու ենք այսօրվա մեր on-line ծառայությունը, որպեսզի քո սիրտը լինի խաղաղ, հանգիստ, որպեսզի դու իմանաս, որ դու փրկված ես, որ քո վրա կա Աստծո պաշտպանությունը, քո եւ քո ընտանիքի վրա, բայց մենք բոլորս էլ անցնում ենք այս ժամանակներով, մենք եւ մեր ընտանիքի անդամները, մենք եւ մեր բարեկամներն ու հարազատները անցնում ենք սրա միջով եւ մենք բոլորս այստեղից առնելու դաս ունենք, մենք բոլորս սթափվելու կոչ ունենք Տիրոջից վերցնելու եւ կարծում եմ իրավունք չունի մեր սրտերը այս տեսածը եւ լսածից ինչ որ կատարվում է դրանից խռովի։ Երբ Ամերիկայում 2001 թվականին այդ շենքերը ընկան եւ մարդիկ ականատես եղան այդ սոսկալի իրադարձությանը, շատերը ասում էին, որ ահա սա այն է, ինչ ասում էր Եսային մեծ քաղաքը վայր ընկավ անունով։ Սակայն եկեք համաձայնվենք, որ մեծ քաղաք բոլոր երկրներում էլ կան։ Մեծ քաղաք Անգլիայում կա, մեծ քաղաք Ռուսաստանում կա, մեծ քաղաք Չինաստանում կա։ Ով է ասել, որ մեծ քաղաքը հենց դա հատուկ վերաբերվում է Ամերիկային։ Ես կարծում եմ կարիք չկա դա ընդգծել, որ Ամերիկան է, կամ ընդգծել դա Ռուսաստանն է, կամ որևէ մեկը, բայց եկեք տեսնենք Եսային ում մասին էր սա խոսում։ Ասում եմ 1 ժամվա մեջ դու վայր ես ընկնելու, սակայն եկեք շարունակենք, ուրեմն գրում է Աստծո մարդը, իմ նպատակը չէ, որ մեկին այստեղ այս ուղերձով վախեցնեմ, մեկին գցեմ էլ ավելի կրկնակի պանիկայի մեջ, ուղղակի իմ կոչն է, որպեսզի ամեն Աստծո մարդ այս լսի եւ սթափության գա։ Պողոսն ասում էր, որ մենք Քրիստոսի հետ, եղբայրներ եւ քույրեր, մեռանք այս աշխարհի համար, դրա համար էլ ոչ մի լուր չպետք է մեզ վախեցնի, իմանալով հանդերձ, որ մենք նրա աշակերտներն ենք, մենք Քրիստոսի հետևորդներն ենք, մեզ համար թանկ գին է կրկնում եմ վճարվել, թանկ գին է տրվել մեզ համար, թանկարյուն է թափվել մեզ համար, մենք հենց այսպես ամբողի մեջ չենք կորելու, որովհետև մենք արդեն իսկ ամբողից չենք։ Մենք ժամանակին, երբ որ չունեինք Տիրոջը, մենք համարվում էինք ամբողի մարդիկ, սակայն մենք հիմա Աստծո ժողովուրդ ենք, ամեն։ Մենք Աստծո ժողովուրդն ենք, նրա ընտրված ժողովուրդը, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, ամեն, սուրբ ժողովուրդ։ Դրա համար մենք վաղուց արդեն ամբողից դուրս ենք եկել, սակայն մենք ապրում ենք այս աշխարհում եւ ամեն ինչ որ ձև հարվում է նաեւ մեզ։ Ոչ մի կասկած չկա, որ Եսայի մարգարեն մատնացույց է անում այս սերունդի ներկայացուցիչներին, որ տեսնելու են այն, ինչ գրված է Եսայի 24-ի մեջ։ Երբ կարդում ենք այս ամենը, մի բան ենք հասկանում կոնկրետ, որ մենք այս սերունդի ներկայացուցիչներս եկել եւ կանգնել ենք դատաստանի դռների մոտ։ Օրեր առաջ ես մեր Facebook-յան էջում տեղավորեցի մի ուրեմն պուբլիկացիա, որտեղ ես նշեցի այն մասին, որ մարդիկ ասում են՝ միթե սա վերջն է, միթե սա վերջին նշանն է, միթե սրանով ամեն բան վերջանալու է։ Ես գրել եմ, որ իմ կարծիքով յուրաքանչյուրն ունի իր կարծիքը,
ըստ իմ ճանաչողության, ըստ այն Աստվածաշնչի, որը ես այսքան տարիներ կարդում եմ եւ ուսումնասիրում եմ, ես չեմ կարծում, որ սա վերջն է, սակայն ես նմանացրեցի այս պատմությունը հղի կնոջը։ Ոչ մի հղիկին, այդպես նաև Թեսաղոնիկացիներից թուղթն ասում, չի իմանում իր ազատվելու օրը, երբ իր ցավերը կբռնեն, հա, բայց մի օր է գալի, որ այդ ցավերը սկսվում են։ Թե երբ կազատվի, քանի ժամ դա կտևի, մեկի մոտ տևում է դա մի քանի ժամ, մեկի մոտ մի քանի օր, հա, ոչ մեկ չգիտի, բայց սկսելը ցավերի ինչ որ մի վերջի սկիզբ է, որին համարում են ծննդաբերական ցավերի սկիզբ։ Ես ընդհանրապես կասեմ, որ այն ինչ որ այսօր կատարվում է աշխարհում, դա նման է հղի կնոջ ծննդաբերական ցավերի սկզբին։ Մենք բոլորս այս սերունդի ներկայացուցիչները, որ ապրում ենք հիմա, մոտեցել ենք դատաստանի դռներին, բայց սա վերջը չէ։ Լավ, ուրեմն սա իմանալու համար մեզ երկու պատճառ է պետք պարզել, ինչու է այս ամեն ինչը տեղի ունենում։ Ուրեմն Ամոսի մարգարեություն 3-րդ գլուխ, եկեք նայենք արագ, Ամոսի մարգարեություն, եթե չկա քո ձեռքին Աստվածաշունչ, գոնե միտեղ գրի, որ չմոռանաս այս համարները։ Ամոսի մարգարեություն, Ամոս, ուրեմն 3-րդ գլուխ 7-րդ խոսքը։ Ուրեմն, որովհետև Տեր Եհովան ոչ մի բան չի անի, եթե չհայտնի իր խորհուրդը իր ծառաներին եւ մարգարեներին։ Այսինքն, ասելիքիս կարևորությունը նրանումն է, որ ինչ որ այստեղ կատարվում է այսօր այս աշխարհում, անհնարին մի բան էր, որ Տերը բացատրություն չտա իր որդիներին։ Այսպես է ասում Ամոսը իր մարգարեության 3-րդ գլխի 7-րդ խոսքում։ Նա կխոսի իր ասելիքը իր մարգարեների միջոցով։ Ինչը որ այսօր կատարվում է, ինչի մասին հենց հիմա մենք խոսում ենք, որ Աստված խոսում է իր մարգարեների միջոցով, կլինեն դրանք ժամանակակից մարգարեներ այս դարի, կլինեն դրանք անցյալ դարի, թե կլինեն դրանք Տեր Հիսուս Քրիստոսի ծնունդից անգամ առաջ եղող մարգարեներ։ Ծննդոց 6-րդ գլուխ 11-ից 12-ում մի բան ենք տեսնում, եկեք կարդանք։ Ծննդոց 6-րդ գլուխ Իմ Աստվածաշունչն այնքան հին է, որ նրան շատ զգուշությամբ պետքա թերթել, որ եղած թերթերն էլ չպատռվեն։ Ծննդոց 6:11-ից 12-ը եկեք կարդանք։ Եվ երկիրը Աստծո առաջին ապականվեցավ, եւ երկիրը անօրենությամբ լցվեցավ, եւ Աստված տեսավ երկիրը, եւ ահա ապականված էր, որովհետեւ ամեն մարմին իր ճանապարհով ապականել էր, իր ճանապարհը ապականել էր երկրի վրա։ Ամեն մարմին իր ճանապարհը ապականել էր երկրի վրա։ Ես ուզում եմ մի հարց տամ միջանկյալ։ Համաձայն ես այս խոսքի հետ, որ այս աշխարհը ամեն մարդ ապականել է իր գործերով, իր պտուղներով, իր մարմնավոր պտուղներով, աշխարհը վաղուց էր արդեն ապականված է։ Մենք ասում ենք, որտեղ է Աստված այս խնդիրների մեջ։ Մարդիկ հարցում են, ո՞վ է սրա հեղինակը։ Եվ հավատացյալները չգիտեն ինչ պատասխանեն։ Պետք չէ Աստծուն պաշտպանել, Աստված ինքը իրան կարող է պաշտպանել։ Եկեք ճշմարտությանը նայենք բաց աչքերով, եկեք հանենք մեր աչքերից մեր ռոզվի վարդագույն ակնոցները եւ նայենք այս ամենին, որ այս աշխարհում ոչինչ առանց Աստծո գիտության տեղի չունենում։ Խնդրում եմ սիրելի Աստծո ժողովուրդ, չփոքրացնել Աստծուն, թե այս ամեն ինչը տեղի ունեցավ, Տերն է կողքից նայում է, մտածում է, ինչ կարելի է անել։ Չկա դες բան։ Այս ամեն ինչ որ տեղի ունենում, սա չի եղել առանց Աստծո գիտության։ Ինչպես եք կարծում, այն ինչը որ ապականված է, արժան չէ դատաստանի։ Մի ձև պետք է Աստված կանգնացնի այս ամենը, թե չէ։ Մի ձև պետք է Աստված զգուշացնի մարդուն, թե չէ։ Մի ձև պետք է Աստված սթափության հրավիրի մարդուն, թե չէ։ Հիմա որ ձևերից մեկն է Աստված ընտրել է այն, ինչը հարմար է ինքը գտել։ Հիմա նայենք։ Ինչպես կարող էր, օրինակ, ապականված բաներից մեկ։ Ինչպես կարող էր Աստված իր աչքերը փակել մանկապղծության վրա, որը աշխարհում ղեկավարում է սեքս ինդուստրիան։ Գողանալով երեխաներին վաճառում են ստրուկության։ Ոնց սրան նայ Աստված։ Մեր երեխաներին չեն գողացել Փառք Աստծո։ Մենք այս ցավը չենք ապրել։ Մենք թեթև կնայենք այս ամեն ինչին երևի, հա, որտեղ վաղուց ի վեր ամեն տեսակի մեղք, որ այս աշխարհում տեղի է ունենում, արդեն սովորել ենք թեթև նայել, հա։ Ուրեմն, գողանալով երեխաներին վաճառում են ստրուկության։ Վերջերս մի պեդոֆիլ ԱՄՆ-ում ստեղծել էր իր վեբսայթը, որտեղ գրել էր, որտեղ եւ ինչպես կարելի է որսալ երեխաներին եւ բերել ստրուկության շուկա։
Տեղային իշխանություններում օրենք անգամ չկա, որպեսզի կանգնացնեն դա։ Օրենք անգամ չկա, որ կանգնացնեն սա։ Կաթոլիկական եկեղեցու պատմության մեջ մեկ տասնյակ երեխաների մասին չէ գնում խոսքը, ովքեր եղել են սեռական բռնության զոհ, ինքն էլ հոգևորականների կողմից։ Սա ոչ մեկի համար նորություն չէ։ Սա պատմություն է, որը չի կարելի ջնջել։ Մենք միգուցե մոռացել ենք, բայց Աստված աղաղակող երեխաների ցավը չի մոռացել։ Ասացեք խնդրեմ, որքան ժամանակ Աստված պետք է համբերի սա։ Դեռ որքան նա պետք է լսի իրեն աղաղակող երեխաների ձայն, աղաղակը, որոնք պղծվել են այն մարդկանց կողմից, որոնք իրականում պետք է կրեին Քրիստոսի կերպարը, պատկերը, որոնք կոչվում էին քահանաներ, որոնք կոչվում էին Աստծո տան սպասավորներ, որոնք էլ եւ պղծել են երեխաներին։ Ինչպես պիտի Աստված լռի այս ամեն ինչին։ Ինչու պիտի Աստված փակի իր աչքերը այս ամենի վրա։ Ինչու ենք մենք փորձում ուրիշ մեղավորներ գտնել, ով է այս ամեն ինչի հեղինակը։ Եկեք ամեն ինչի պարզ նայենք։ Ինչու ենք վախենում ավետարանը քարոզել այնպես ինչպես գրված է։ Ինչու ենք վախենում օնլայն ծառայությունների ժամանակ կանգնել եւ ժողովրդին պարզ ասել, այս ամենի հետևում ով է կանգնած։ Սա ում ցասումն է, սա ում բարկության բաժակն է, որ թափել է աշխարհի վրա։ Ինչու ենք մենք վախենում։ Ումից ենք մենք վախենում։ Ում ենք փորձում շահենք։ Ում ենք փորձում կեղծավորությամբ ծառայել։ Ում։ Մեզ պետք է բացել Աստվածաշունչը եւ ասել, ընդամենը այսպես է ասում Աստված։ Ուզում եմ հաջորդը նայեք։ Որքան եք ուզում, որ Աստված դիմանա այն տեսարանին, որ 10 տարեկան տղա երեխայի ձեռքը թուր են տալիս, զենք են տալիս ու ասում են գնա սպանիր այս մարդկանց, որտեղ սրանք հարամներ են, մուսուլմանական երկրներում, եւ սա արահանուն Ալլահի։ 10 տարեկան երեխան խանչալը ձեռը, սուրը ձեռը արդեն մարդ է սպանում։ 10 տարեկանից փոքր տղա երեխան 6 տարեկան խանչալը ձեռքին տվել են եւ ասում են սա քո դուշմանն է, գնա սրան սպանի եւ ասա հանուն Ալլահի։ Որքան պետք է Աստված սա դիմանա, որ 6 տարեկան երեխան, 10 տարեկան երեխան, որ պիտի իր խաղը խաղար, իր դասերը սովորել, բայց այսօր արդեն մարդասպան է դառել, հանուն Ալլահի։ Այստեղ Ամերիկայում միլիոնավոր չծնված երեխաների արյունը աբորտների պատճառով աղաղակում է Աստծուն, այդպես չէ։ Միլիոնավոր դոլարներ տարեկան դրվում են աբարտալնի կլինիկաների համար այստեղ Ամերիկայում։ Դրեք այդ գումարը այն կլինիկաներում, որտեղ կանայք չբերեն եւ երեխաներ կուզեին ունենային, օգնեք նրանց։ Բայց չէ, այդ գումարը դրվում է միլիոնավոր դոլարներ։ Թաքսեր են վճարում ժողովուրդը, թաքսերի գումարով աբարտալնի կլինիկաները հովանավորվում են։ Ինչի համար, որպեսզի երեխաներ մեռնեն, չծնված երեխաներ մեռնեն։ Մինչդեռ Աստծո խոսքը առակած գրքում ասում է՝ ձայնդ բարձրացրու, ձայն չունեցողի համար եւ մահվան տանողների համար ձայնդ բարձրացրու։ Որքան կարելի է լռել, որքան կարելի է որ ուրիշներին շահող ավետարան քարոզեն, մարդկանց սրտով քարոզել ավետարանը, որքան կարելի է կեղծավոր ավետարան քարոզել։ Վաղուց արդեն դպրոցներում մասսայական սպանությունները եւ ահաբեկչական հարձակումները այլևս ոչ մեկի մոտ շոկ չի առաջացնում։ Այդպես չէ, կարող ես լսել նյուզերով, որ մի դպրոցի վրա հարձակվել են 16 երեխա են սպանել, այն երեխան, որ առավոտյան մայրը հարթուկած շորերը հագցրել էր, իր լանչը դրել էր երեխայի հետ, 3 երեկոյան դասերն էր հետը արել, բայց այսօր լուրերով լսում եմ, որ երեխան ահաբեկչության զոհ է դարձել։ Որքան կարող է Աստված դիմանալ եւ այդ մոր կամ այդ երեխաների թափված արյան աղաղակը ճիճը անտեսել, որքան իրականում մենք արդեն անտարբեր ենք դարձել նման բաներին, կամ էլ արդեն այնքան ենք լսել այս լուրերը, որ մենք սովորել ենք սրան, բայց Աստված չի համակերպվում սրա հետ, բայց Աստծո սիրտը մշտապես սգում է այս խնդիրների համար։ Մի ժամվա մեջ, ասաց Հովհաննեսը իր հայտնության գրքում, կործանումդ կլինի, 1 ժամվա մեջ Աստված կփոխի ամեն բան։ Հանկարծակի տեղի ունենալու մի այնպիսի հարված, որին կանվանեն վերջին դատերից մեկը։ Այսօր բոլորը համացանցում գրում են, սա վերջին դատաստանն է, սա այն գավաթն է բարկության, սա այն ձին է, մոխրագույնն է, դեղնագույնն է, կարմրագույնն է, սա այս է, սա այն է։ 1 ժամվա մեջ Աստված կփոխի ամեն ինչ։ Հենց սա տեղի կունենա, կսկսվի մեծ քաոս,
հա կդադարեն աշխատել մեծ գործարաններն ու ֆաբրիկաները, պետական հիմնարկները եւ հասարակությունը կհեծնվի massայական քաոսով։ Այսպես է այսօր, այսպես է։ Ոչ պետական հիմնարկները, որ ազգային բանակը եւ ոչ պետական հիմնարկները, ոչ ազգային բանակը եւ ոչ էլ որևէ պետական կառույց ի վիճակի չի լինելու կասեցնելու այս քաոսը։ Երբ նման իրավիճակը կսկսի աշխարհի մեջ, կտուժի էկոնոմիկան։ Ինչը մենք այսօր արդեն տեսնում ենք։ Մեծահարուստ առևտրականները, անվանի ֆիրմաների տերերը, ձեռքերները կախկցած կանգնելու են ու մեծ ցավով ու սքով նայելու են իրենց սննկացմանը։ Մեկ ակնթարթում այն հարստությունը, որը նրանք կուտակել են իրենց կյանքի ընթացքում, իրենց իսկ աչքի առաջ ոչնչանալու է։ Եկեք միասին կարդանք Հովհաննես ավետարան 18-րդ գլուխ 15-ից 17 խոսքը։ Ներողություն, Հովհաննես մի րոպե։ Մեկ րոպե։ Ներողություն հայտնության գլուխ, ներողություն եմ խնդրում, հայտնության գլուխ 18-րդ գլուխ 15-ից 17-ը։ Եկեք կարդանք։ Եվ այն բաների վաճառականները, որ նրանից հարստացան հերվից կկանգնեն, նրա տանջանքի վախիցը լաց ու սքով անելով կասեն. վայ, վայ, մեծ քաղաք, որ բեհեզ ու ծիրանի եւ որթան կարմիր է իր հագած, եւ ոսկով ու ազնիվ քարերով եւ մարգարիտներով զարդարված, որովհետեւ մեկ ժամի մեջ այդ չափ մեծությունը ավերակ եղավ։ Եվ ամեն նավավար եւ այն ամենը, որ նավով գնում են տեղտեղ, եւ նավաստիները, եւ նրանք, որ ծովում են գործում, հերվից կանգնեցին եւ աղաղակում էին նրա այրվելու ծուխը տեսնելով եւ ասում էին. Ո՞րն է այս մեծ քաղաքի նման։ Գնանք առաջ։ Մեկ գիշերվա մեջ առուծախը կանգի առնելու եւ անգամ մեկ ակնարկ չի լինելու խնջույքների կամ ուրախությունների մասին։ Այսօր այդպես չէ, որտեղ ես տեսում խնջույք կազմակերպած, որտեղ կան առիթներ, հարսանիքներ, որտեղ է առուծախ լինում, որտեղ է աշխատանքը եռում, որտեղ են անցուդարձը մարդկանց, փողոցներս դուրս գալի տեսնում ես մարդիկ չկան, աշխատանքը կանգնած է, խնջույքներն ու ուրախությունը կանգնած է, ծիծաղը կանգնած է, որոշները հանակներ են անում, կատակներ, հումորներ են անում, կորոնավիրուսի վերաբերյալ Facebook են դնում են, որ ասում մի փոքր սրտները ուրախ պահեն թեթև անցկացնելու համար, բայց գոյություն ունի գորշ իրականություն, որի հետ մենք արդեն բախվել ենք արդեն կես ամսից ավել։ Համենայն դեպս ամեն մի երկիր, թե ինչքան է բախվել, այստեղ արդեն կես ամսից ավելը մենք բախվել ենք։ Եկեք շարժվենք առաջ նայելու Եսայի մարգարեության ուրեմն 24-րդ գլխի 13 խոսքը։ Մեկ ժամվա մեջ Աստված կթողի նաև եկեղեցիները։ Այսինքն ոչ թե եկեղեցիներին Տերը թողելու է, եկեղեցիները թույլատրվելու են, որ փակվեն։ Միթե դա այդպես չէ։ Տերը մեզ երբեք չի թողելու։ Երբեք։ Դա երբեք մտքովդ չանցկացնես։ Սակայն մի իրականություն կա։ Կյանքում ես այսպիսի բան երբեք չէի լսել, որ աշխարհով մեկ բոլոր եկեղեցիները փակվեն։ Հավատացեք, ոչ մի բան իմ համար այդքան ցավ չի բերել, այդքան շոկի չի բերել ինձ, որքան ինչպես ես իմ ապրած ամենայն դեպս կյանքի տարիների մեջ այդպիսի բան չէի լսել, որ ամբողջ աշխարհում մեկ բոլոր եկեղեցիները փակվեն, սակայն սա փաստ է։ Եսայի մարգարեության եկեք կրկին վերադառնանք 24-րդ գլուխ, Եսայի մարգարեության 24-րդ գլուխ, 13-րդ խոսքը կարդանք։ Որովհետև այսպես պիտի լինի երկրի մեջ ժողովուրդների միջումը, այսինքն ինչպես թափած ձիթենի, ինչպես ճռակախ այգեկութը վերջանալուց հետո։ Լսեք, սա կլինի ինչպես մեռած, այնպես էլ կենդանի եկեղեցիների հետ։ Ինչպես են ավանդական, ինչպես եկեղեցիներ, որոնք վերջը կենթանի քարոզչությունից, կենթանի երկրպագությունից հեռու են, ասում է, այս թափգալը, թափտալը, հա, նայեք ինչ ասում, Աստվածաշունչը ձիթենին նմանացնում է մեզ,
Նայեք, որովհետև հենց այսպես պիտի լինի երկրի մեջ ժողովուրդների միջումը, այսինքն ինչպես թափած ձիթենին, ինչպես ճռակախ այգեկուտը վերջանալուց հետո։ Սա կլինի, կրկնում եմ, մեռած թե կենդանի եկեղեցիների հետ ամբողջ աշխարհով մեկ Աստված ձիթենու բերքի նման ճզմելու է։ Գիտեք, ճզմել ինչպես բացատրեմ ձեզ, չի դնելու է ոտի տակ ճզմի, այսինքն գալու են նեղություններ, ինչը որ եկավ էլ, գալու են դժվարություններ, հարվածներ, որոնք երկրպագուներին, տիրոջ ժողովրդին նույնպես քննության պես, հա, ինչ որ մի հատ քննության պես անցկացնելու են, չէ՞ որ մենք շատ անգամ, ինչու մենք չենք ասում, ինչու չենք նշում սա։ Քարոզչության ընթացքում, տարվա ընթացքում շատ անգամ ենք ասում, Աստված անցկացնում է մարդուն դժվարությունների միջով, անցկացնում է մարդուն փորձությունների միջով, որ նրանից յուղ ստանա։ Այսինքն լավը հանի, ազնիվը հանի, որակյալը հանի, իրա դրածը հանի, ճիշտ է, իրա ոսկե բնությունը դրած հանի։ Այսպես ենք ասում, թե ոչ, այսպես ենք ասում։ Ինչի այսօրերին վախենում ենք ասենք, որ ամբողջ եկեղեցիները թույլատրվեց փակվելու, եւ այսօր հավատացյալ ժողովուրդը անցնում այդ ճզմումով։ Մենք գիտենք, որ մեր Տերը Գեթսեմանով է անցել, ու մենք գիտենք, որ Գեթսեմանը դա ճզմվան վայրն է, որտեղ ձիթենին հավաքում էին ձիթենու պտուղը եւ ամբողջ թափ էին տալի պտուղը եւ ճզմումը դրանից յուղ էին ստանում։ Միթե այսօր մենք բոլորս չենք անցնում այս քննությունները, հա? Մենք անցնում ենք այսօր համաշխարհային մեծ, պետական համաշխարհային մեծ քննություններ։ Ու դա Աստված, որ որևէ մեկս այդ քննությունների ընթացքում ոչ լիկվիդ մնանք, ոչ էլ դուրս մնանք։ Մենք անցնում ենք քննություններ եւ յուրաքանչյուրիս հավատքը, յուրաքանչյուրիս դավանածը, յուրաքանչյուրիս ասածը, այն որ մենք երգում ենք, խաչը ձեռքիս առաջ կգնամ, ով զինվոր, առաջ գնա ով զինվոր, հավատքս չեմ ուրանա, Տիրոջս կմիանամ, այն որ դավանել ենք, այն որ լավ օրերի ժամանակ ասել, խոսել, երգել, թռել ենք, ուրախացել ենք ու ասել ենք, մինչ Հիսուսին միանամ, ասել ենք թե չէ, սա բոլոր եկեղեցիներում ամենասիրված երգերից մեկն է։ Հավատքս չեմ ուրանա, Տիրոջը չեմ ուրանա, հավատքս չեմ մոռանա եւ այլն։ Ասել ենք, էսի երգել ենք, մինչ Հիսուսին միանամ, այսինքն այնպեսի շատ patriotistiski երգեր, հա։ Մալաձեց այդ երգողների մտածում էր, այ դուք ով որ չանցնի դուք անցնող եք այդ երգողները, այդ երգողներս, այդ երկրպագողներս, այդ դավանողներս այսօր անցնում ենք ճզմով։ Ինչ կմնա մեզանից, այդ մասին գնահատականը կտա Տեր Հիսուսը։ Տա Աստված, որ այս փորձության ժամանակ մենք արժանապատիվ ձևով դուրս գանք։ Իհարկե այս ամեն ինչը շուտով վերջանալու է։ Ոչ մի բան հավերժ չի մնում, հա, բացի արքայությունից։ Շատ շուտով այս ամեն ինչը վերջանալու է։ Դա Աստված իմ աղոթքն է, որպեսզի դուք, սիրելի Աստծո ժողովուրդ, իմ սիրելի եղբայրներ եւ քույրեր, արժանապատիվ ձևով այս քննությունը անցնեք։ Ձեր դավանանքը առ Աստված, ձեր շուրթերի պտուղը գոհությունը առ Աստված, չդադարի ձեր շուրթերից, ձեր կյանքից, ձեր լեզվից, ձեր հոգու միջից, մինչև այս հալածանքների կամ մինչև այս դժվարությունների, այս խնդիրների ավարտը։ Պարզ է։ Շատ լավ։ Այսինքն հարց կարող է որոշների մոտ առաջանալ։ Փաստորեն նա թափ կտա այգեկութը, փաստորեն նա թափ կտա ձիթենու պտուղը, այո։ Աստված ինչը հնարավոր է թափ տալ այս երկրի մեջ թափ կտա ընդհանուր հավատացյալներին։ Սա գիտեք թող թափ տա։ Մենք բոլորս դրա կարիքն ունենք։ Եկեք անկեղծ լինենք ասելու մենք բոլորս թափվելու կարիք ունենք։ Թող ոչ մեկ արդար իրան չձևացնի, թող ոչ մեկ իրան շատ ազնիվ ու շատ ուղի։ Մենք բոլորս հավատացեք թափ տալու, թող թափ տա Տերը, հավատացեք, թող թափ տա։ Ու լավ անում որ թափ տալի։ Մենք բոլորս լուրջ ինքնակննության, անձնակննության կարիք ունենք։ Այս օրերը վատ օրեր չեն։ Համարեք որ այս օրերը մի մեծ շաբաթ է։ Մի մեծ շաբաթ, որ Աստված ասում է շաբաթը սուրբ պահիր, հա։ Մի մեծ հանգստի օր է։ Տիրոջ հետ մեկանալու, խոսքի մեջ խորանալու, աղոթքի մեջ մնալու, ներքին սենյակում Տիրոջ երեսը փնտրելու, անձնաքննություն անելու, հրաշալի ժամանակ է, ու մենք լիքը բան ունենք Տիրոջ հետ խոսելու, մենք լիքը բան ունենք Տիրոջ հետ տալու, մենք լիքը բանից ազատվելու կարիք ունենք, եւ սա կոչվում է ձիթենու թափ տալու եւ ձիթենուն ճզմելու ժամանակ։ Եվ եկեք ոչ մեկը սրա համար չսրտնեղենք, լավ, եկեք ասենք Տեր, ինչ անում ես արա, որովհետև Աստված ամեն ինչ որ անում է, յուրաքանչյուր process, որ մեր կյանքում սկսում է, անում է մի բանի համար, որ մեզ տանի դեպի հաղթանակի, փառք Հիսուսին, ամեն, հալելույա, օրհնյալ լինի մեր Տերը, օրհնյալ լինի մեր Փրկիչը,
Հալելույա, նա մեր հայրն է։ Նա երբեք մեզ ցավ չի պատճառի։ Նա երբեք մեզի չի տանի անկման, գլորման, նա երբեք չի գլորի ու խայտարակի ու ծաղրի ու ծիծաղա մեր վրա։ Աստված կարիք ունի մեզանից յուղ ստանալու։ Ամեն։ Շատ լավ։ Իսկ հիմա կարևոր հարցերից մեկը։ Իսկ ինչ է լինելու Աստծո ժողովրդի հետ, եկեղեցիների հետ։ Ահա, այս ամեն քաոսի մեջ գրված է, որ կլսեք երգի ձայն, երաշտական գործիքների ձայներ, հիմա կկարդանք այդ տեղը, միլիոնավոր հավատացյալներ խորի ձայնով կսկսեն այդ խավարի մեջից մեծարել Աստծուն եւ երգել Տիրոջը։ Միթե դա չի կատարվում այսօր։ Ինձ այնքան դուր է գալիս, որ տեսնում եմ ամեն տեղերում մարդիկ մեքենաների միջից թույլ չեն տալի շփվելու։ Մենք սարերի վրա հիշում ենք, սարերի վրա կանգնել ենք եւ երկրպագել ենք Աստծուն։ Չենք ունեցել հնարավորություն եկեղեցում շփվելու, բայց սարերի վրա իրար հետ հաղորդակցվել ենք, Փարտիրոջը, Տիրոջ հետ ենք հաղորդակցվել, աղոթել ենք, երգել ենք, երկրպագել ենք։ Այսօր մարդիկ ամեն տեղ, ամեն ուր, որտեղ հնարավոր է, երգում են, մեծարում են, երկրպագում են, ծնկի են իջնում, ծնկի են եկել այսօր թագավորները, ծնկի են եկել մեծահարուստները, ծնկի են եկել աթեիստները, ծնկի են եկել բժիշկները։ Միթե սա վատ ժամանակներ է։ Միթե սա վատ ժամանակներ է։ Ոչ մեկ չկարողացավ այսպիսի հրաշալի կոնֆերանս կազմակերպել երկիր մոլորակի համար, ինչպես Տեր Հիսուսը։ Առանց բարձրախոսերի, առանց երաշտական գործիքների, առանց կոնֆերանսների, առանց որևէ մեծանուն քարոզիչներ հրավիրելու, երկնքից հանկարծ մի օր անսպասելի քարոզեց Աստծո որդին Փառք Հիսուսի։ Հալելույա։ Եսայի 24:14-ից 16-ը կխնդրեմ բացեք կամ հենց բացած թողեք, որովհետև այստեղ էլ հենց պատտվում ենք։ Եսայի 24:14-ից 16-ը։ Եվ նրանք կբարձրաձայնեն իրանց ձայնը կցնցան, հալելույա, Տիրոջ փառաբանությամբ կաղաղակեն ծովի կողմիցը։ Սրա համար արևելքումը փառաբանեցեք Տիրոջը, ծովի կղզիներում է Իսրայելի Տեր Աստծո անունը, հալելույա։ Երկրի ծայրերից երգեր լսեցին, Փառք արդարին, բայց ես ասացի, մաշված եմ, վայ ինձ, հափշտակողները հափշտակում են, հափշտակողները հափշտակելով հափշտակում են։ Ինչ հրաշալի համար է 24, ինչ արտակարգ, ոնց ասեմ, հրաշալի գլուխ է 24 գլուխը։ Շատ լավ, շատ հավատացյալներ, որ գաղջ կյանքով էին ապրում, Տիրոջ առաջ կվերադառնան առաջին սիրուն։ Գիտեք, երբ որ մարդը քնած է, եթե իրան չբոթես, ինքը քնած էլ կմնա։ Բայց երբ որ բոթում ես, թեկուզ մի քիչ աչքերը ճմրթելով, թեկուզ մի փոքր սիտուացիան տեղում չգնահատելով, արթնանում է։ Հետո ժամանակապետ ոտքի կանգնի, խելքի գա ու անցնի գործի։ Բայց ամենակարևորը արթնանալն է։ Անառակ որդին գրված է մի օր արթնացավ, ոչ թե քնից արթնացավ, այլ ներսի քնից արթնացավ, մտքով էր քնած, արթնացավ ասեց. Ինչ եմ անում ես խոզանոցում, ինչ եմ անում խոզերի հետ հաց եմ ուտում, մինչև հորստանը ծառաները նախարարների, մինիստրների պես են ապրում, վեր կատնամ գնամ հորստունը։ Այսօր Աստված արթնացնում է անառակ որդիներին, արթնացնում է գաղջ քրիստոնյաներին, արթնացնում է բոլոր նրանց, ովքեր վաղուց ի վեր թողել են իրենց առաջին սերը, ում սրտերում վաղուց արդեն պաղել է առաջին սերը։ Այս հարվածը, այս տարուբերանքը արթնացնելու է շատ գաղջ հավատացյալներին։ Նա կարթնացնի նրանք, ովքեր մերժում էին իր խոսքը, ովքեր ծաղրում էին Աստծուն։ Միթե այդպիսիների հետ մենք չենք հանդիպել։ Հանկարծակի մի պահ նրանց սրտերում արթնանալու է խիղճը, լեցվելու է ներսը խղճահարությամբ, եւ շատերը վայր կընկնեն գետին, կսկսեն աղոթել զղջման աղոթքով։ Աշխարհի ամեն ծայրերից կկանչեն Աստծուն, գետին կընկնեն եւ կաղոթեն, ինչը մենք այսօր տեսնում ենք, կփառաբանեն ու կմեծարեն Տիրոջը եւ իրանց ձայները լսելի կլինի, բոլորին, իրանց ձայները լսելի կլինի բոլորին, միթե Անգլիայում կամ Ամերիկայում կամ որևէ տեղ մեկը որ վայր է ընկնում գետին եւ աղոթում է, կլինի ոստիկան, բժիշկ թե աթեիստ, մենք իմանում ենք, չենք իմանում, բայց իմանում ենք ինտերնետի միջոցով։ Ասում է եւ նրանց ձայնը մեզ լսելի կլինի։ Փառք Աստծուն այսօր ինտերնետի համար, որի միջոցով մենք այս ամեն խոսքի իրականացման ականատեսներն ենք լինում։ Եվ այսպիսով գնանք նույն Եսայի մարգարեության 25-րդ գլխի 1-ից 4 համարը կարդանք։ Դու իմ Աստվածն ես, ես քեզ բարձրացնում եմ,
գովում եմ քո անունը, որովհետև դու սքանչելի կարիր։ Վաղեմի խորհուրդներ, հավատարմություն եւ ճշմարտություն, որովհետև քաղաքիցը հողակույց շինեցիր, պարսպավոր քաղաքը, փլատակ, քաղաքը օտարների պալատ, հավիտյան չի շինվելու։ Նրա համար քեզ պիտի պատվե զորավոր ժողովուրդը, ահարկու ազգերի քաղաքը պիտի վախենա քեզանից, որ դու ապաստան եղար աղքատին, ապաստան չքավորին, նրա նեղության մեջ ապավեն փոթորկիցը, Հովանի տաքությունից, որովհետև զորավորների կատաղությունը պատքանդող փոթորիկի նման է։ Գնանք առաջ։ Այս գրքում գրված է, թե ինչ հրաշքներ կարող են տեղի ունենալ այս օրերին, որովհետև դրանք էլ են տեղի ունենալու, հրաշքներ են տեղի ունենալու եւ ինչ նոր բաներ է Տերը անելու երկրի մեջ։ Սակայն եկեք մի համարել, առաջ գնանք նայենք Եսայի նույն 25-ի 7-րդ խոսքը։ Նա բնաջինջ է անելու այս սարի վրա երեսի ծածկոցը, որը ծածկում է բոլոր ժողովուրդներին։ Այն սա շատ դուր է կողմ։ Ուշադիր լսեք, նա բնաջինջ է անելու այս սարի վրա երեսի ծածկոցը, որը ծածկում է բոլոր ժողովուրդներին, եւ այն վարակույրը, որ վարակուրված է բոլոր ազգերի վրա։ Ինչ վարակույրի մասին է այստեղ խոսքը գնում։ Ես շատ վերցրեցի այս համարը։ Ամենամուկ գույնի ծածկոցը, հա, ամենամուկ գույնի, այսպես ասենք, ամենասև ծածկոցը, որ գծված է մտքի, սրտի եւ աչքերի վրա, դա գծված է երիտասարդների վրա։ Այդպես չէ։ Գիտեք, մենք մեր կյանքը բոլոր նրանք, ովքեր իմ հասակակից մարդիկ են, իմ սերունդի ներկայացուցիչ, մենք մեր կյանքը ապրել ենք, բայց մեր երեխաները համարվում են երիտասարդներ դեր։ Ամենամուկ, ամենագորշ վարակույրը, ծածկոցը, որ գծված է, այսօր գծված է երիտասարդների աչքերին, գծված է նրանց մտքի վրա, գծված է նրանց սրտի վրա։ Այսօր շատերը ծաղր ու ծանակի են վերածել ավետարանի քարոզչությունը, առանց զգուշության խոսում են ամենակարող Աստծո մասին չճանաչելով նրան, եւ խավարի վարակույրը կվերցրվի, շատերը կտեսնեն Աստծուն իր փառքի մեջ։ Ամեն։ Ուսանողները, որոնք իրենց ողջ ուսումնական ընթացքում ենթարկվել են անաստված դասախոսների աթեիզմի գաղափարախոսություններով թաթախված բանախոսություններին, ուսանողները, որոնք ականատես են եղել, թե ինչպես է հավատքը ենթարկվում քննադատության, ծաղրի, արհամարանքի, ավարտել են իրենց բարձրագույն կրթական հաստատությունները ունենալով խորին համոզվածություն, որ Աստված չկա։ Այդպես չէ։ Մի սերունդ է եղել, որ դաստիարակվել է աթեիզմով։ Մի սերունդ է եղել, որ ուսումնական բարձրագույն հաստատություններում աթեիզմը քարոզվել եւ վերջում ավարտել է նրանով, այո, Աստված չկա, որովհետեւ այդպես անաստված դասախոսները իրենց սովորացրել են եւ այսօր Իմ համար շատ զարմանալի է, որ Ամերիկայի պես կարծես թե ազատ երկրում, որտեղ կարծես թե քրիստոնեական արժեքները երևի շատ ուրիշ երկրներից ավելի շատ են ընդունվում, կարծես թե այստեղ են դպրոցներում, քոլեջներում ու շատ տեղերում դեռ բանավեճեր է գնում Աստծո կենդանի լինելու մասին եւ շատ դասախոսներ եւ շատ ուսուցիչներ երեխաներին ճնշում են, ապացուցելով, որ Աստված չկա։ Մեկ ժամվա ընթացքում չես էլ հասցնի, ուրեմն մինչև սա ասեմ, ինձ դուր եկա, որ այս խառնաշփոթի ժամանակ են որ ասում են, բա ինչի Աստված երկարացնում է սի, ինչի չի կարճացնում է ժամանակները, այս խոճապի, այս խառնաշփոթի, այս պանդեմիայի ժամանակ, ինձ դուր եկա, որ Ամերիկայում մի հատ օրենք նորից հետ վերադարձավ, մի հատ կետ նորից վերածնունդ ապրեց, դա այն էր, որ դպրոցներում Դոնալդ Թրամփը, երկրի նախագահը, ուրեմն օրենքը ստորագրեց, որ որևէ մի երեխայի ուսանողի, որ որտեղ կկամենա իր դպրոցում, դասարանում կամ սպորտզալում, որ կկամենա աղոթել, որևէ մեկին չհետապնդել եւ որևէ մեկին չսաստել, ասելով այստեղ չի թույլատրվում աղոթել։ Յուրաքանչյուր երեխա, եթե կամեցավ կամ ուսանող, որ աղոթի, թույլ տվեք, որպեսզի աղոթի։ Սա հրաշալի մի բան է։ Կամ ազգային աղոթքի օր հրավիրել, հա? Կամ ասել, եկեք աղոթենք բոլորս, ասում է երկրի նախագահը, եկեք աղոթենք, որովհետեւ մեր երկրի փրկությունը եւ պաշտպանությունը ամենակարող Աստծո ձեռքերի մեջ է։ Միթե սա հրաշալի չէ։ Մեկ ժամվա ընթացքում, երբ սոցիալական ատոմային տնտեսական ցնցումների պատճառով վարակույրները կթափվեն, վայր կընկնեն դրանք մարդկանց աչքերից ու շատերը կկանգնեն ընտրության առաջ։ Հիմա ում դիմենք, ով կբացատրի մեզ այս ամեն կատարվածը։ Եվ այսօր մարդիկ ասում են, ով կբացատրի, ով կտա մեզ բացատրություն, թե ինչ է կատարվում։ Մեկ ժամվա ընթացքում չես էլ հասցնի
չես էլ հասցնի քո եղածից բռնվես, քո ունեցածից կարճես, քանի որ 1 ժամվա ընթացքում, 1 ժամվա մեջ բոլորը հայտնվելու են միևնույն նավակի մեջ։ Են որ մարդիկ ստեղծել են ինդուստրիաներ, են որ մարդիկ ստեղծել են ֆինանսական ուրեմն թակավորություններ եւ այլն, դու չես հասցնելու, հա, 1 ժամվա մեջ բոլորը հայտնվելու են նույն նավի մեջ։ Թե տեր, թե ծառա, թե քահանա, թե ժողովուրդ, թե ծախող, թե առնող, թե պարտքատեր, թե պարտվող, թե հարուստը, թե աղքատը հայտնվելու են նույն իրավիճակի մեջ, թե նա ով որ կարող է սպորտսմենների համար 250 միլիոն դոլար հատկացնել, մինչդեռ աշխարհում միլիոնավորները մեռնում են սովից, եւ ասում է խաղադաշտերը կլցվեն աճող խոտով։ Այսինքն այդ դաշտերում, որտեղ սպորտով էին զբաղվում, խաղում էին, կգա ժամանակ, որ այդ դաշտերի խոտերը կաճեն, ուղղակի խոտեր կաճեն, որովհետև միլիոնավոր դոլարներ դրված են ատլետների, սպորտսմենների եւ հազար ու մի բաների վրա, բայց դեռ երկրներ կան, որ սովից ու ծառավից երեխաներ են մեռնում։ Սա նման կլինի հղի կնոջ տննդաբերական հանկարծահաս ցավերին։ Լավ, բայց ինչու այսպիսի հայտնություն, այսպիսի ուրեմն հայտնության ապոկալիպսական զգուշացումներ, սա վախեցնում է, միգուցե ասեն որոշները։ Այս հայտնության ապոկալիպսական զգուշացումները մեզ վախեցնում են։ Հիսուսը զգուշացրեց նույնը Երուսաղեմին հանկարծակի ավիրման մասին։ Հիշում եք, եթե հիշում եք, լաց եղավ անգամ ասեց, ով Երուսաղեմ, Երուսաղեմ, քարդ քարի վրա չի մնալու, լաց եղավ։ Հիսուսը զգուշացրեց, որ այսպիսի բան լինելու է։ Ուղղակի ուզում եմ հասկանամ, ինչու զգուշացրեց։ Պատճառ կար, ինչու զգուշացրեց։ Զգուշացրեց, որովհետև զգուշացումից հետո, երբ որ ավերումները եղան, միլիոնավոր մարդիկ մահացան։ Միլիոնավոր մարդիկ մահացան, քաղաքը վառվեց, ավերվածություններ, մինչև այսօր հрьяաների պատմության մեջ դա մնացել է։ Հովհաննես 14:29։ Հովհաննես 14:29, եկեք միասին նայենք։ Հովհաննես ավետարան 14:29 գրված է։ Եվ հիմա ասացի ձեզ այս ամեն բաները լինելուց առաջ, որ երբ որ լինի հավատաք։ Այլևս չեմ խոսելու այս բաները ձեզ հետ, որովհետև այս աշխարհի իշխանը գալիս է ու ինձանում ոչինչ չունի։ Այս ամենը խոսեցի ձեզ հետ, որ երբ որ սրանք կատարվեն, հավատաք, որ ես ճիշտ եմ ասում։ Մարդիկ այսօր հարցնում են, միթե Աստվածաշունչը ճիշտ է, միթե Աստված կա, ինչպես կարող եք ապացուցել, որ Աստվածաշունչը ճիշտ է, ինչպես կարող եք ապացուցել, որ Աստված կա։ Գիտեք, նման մարդկանց պետք է ուղղակի այսպեսի պատասխան տալ։ Աստված եւ Աստվածաշունչը, որպեսզի իմանաս կա, իրական է թե ոչ, գոյություն ունեն դրա փաստերը, գոյություն ունեն ֆակտոր, փաստեր, որոնք ապացուցում են, որ Աստված կա եւ Աստվածաշունչը կա։ Ահա Հովհաննես 14 ասում է. Սա ասացի ձեզ, որ հավատաք, որ այս բաները լինելու է։ Խնդրեմ, մի հատ էլ կարդանք սա, լսեք։ Եվ հիմա ասացի ձեզ լինելուց առաջ, որ երբ որ լինի, հավատաք։ Այսինքն, որ երբ որ լինի, հավատաք, որ ես էսի ասել եմ ձեզի։ Սրանով Հիսուսը ուզում էր ասել, որ ինչ որ ասել եմ, ինչ որ իմ խոսքում գրված է, այս ամեն բաները կատարվելու են, որ այն ժամանակ իմանաք Աստված կա թե ոչ, որ մարդիկ հարցնում են կա թե ոչ, կկատարվի ասում իմանաք, փաստերից կիմանաք, որ Աստված կա թե ոչ։ Մարդիկ ստիպեցին Աստծուն, որպեսզի նա ապացուցի փաստերով իր կենդանի լինելը, փաստեր, որոնց մասին գրված են Սուրբ գրքում, ինչն էլ ծաղրում են մարդիկ ասելով, ով է գրել այս Աստվածաշունչը, մարդ չի գրել։ Իհարկե մարդիկ են գրել, բայց ոնց ուզում ենք ապացուցել, որ այն գրված է Աստծո շնչով, մարդկային ուղեղի համար անհասկանալի եւ ծաղրանքի ենթակա մի բան է սա, ոնց Աստծո շնչով։ Դե որպեսզի այդ մարդը հասկանա ինչպես է սա գրվել, Աստված փորձում է ապացուցել, որ իր խոսքը ճիշտ է։ Ասма սա գրեցի ձեզ եւ սա ասեցի ձեզ, որ կատարվելուց առաջ եմ ասել, որ կատարվի, իմանաք, որ ես սրա մասին ասել էի։ Իսկ բոլոր նրանք, ովքեր լույսի որդիներ են կոչվում, այս իմացեք, երբ աշխարհը խուճապահար ելք կփնտրի, դուք կլինեք խաղաղության մեջ։ Սա էլ Աստծո ժողովրդի համար։ Հանկարծ Սուրբ Հոգին կհիշեցնի ձեզ այն մարգարեության մասին, որ այսօր լսեցիք, որն էլ գրված է Աստծո խոսքում։ Տերը մեզ չի կանչել դատաստանի համար։ Նա կրկնում է, մեռել է մեր մեղքերի համար
ու չի մեռել մեր մեղքերի համար, որ հետո էլ մեզի կորցնի կամ էլ մեզի դատաստանի, նա մեռել եւ հարություն է առել, որ մեզ դատաստանից արդարացնի։ Ամեն։ Որ մեզ ամեն օր արդարացնի։ Ինչու է Քրիստոսը հարություն առել, որպեսզի մեզ արդարացնի։ Ամեն։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Շատ լավ, երևի գնանք մի փոքր առաջ, լավ։ Մի փոքր գնանք առաջ։ Եկեք նայենք առաջին Թեսաղոնիկացիս 5-րդ գլխի 9-ից 11 խոսքերը։ Առաջին Թեսաղոնիկացիս 5-ից 11 խոսքերը։ Ահա։ Ուներեղություն 9-ից 11 խոսքերը։ Վասնզի հիշում եք, եղբայրներ, մեր աշխատանքը եւ ջանքը, որ գիշեր ու ցերեկ գործում էինք, որ Ուրցունեմ խնդրում ես շփոթված եմ կարդում։ Առաջի Թեսաղոնիկացիներ 5-րդ գլուխ 9-ից 11-ը, որովհետև Աստված ձեզ չդրավ բարկության համար, ամեն, այլ փրկությունը ստանալու համար, մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռովը, որ մեզ համար մեռավ, որ թե արթուն լինենք եւ քննենք նրա հետ մեկտեղ ապրենք։ Սրա համար իրար մխիթարեցեք եւ իրար շինության համար այս ամբողջը թող ասվի, ինչպես անում եք, հա։ Սրանով իրար մխիթարեցեք, որ Աստված մեզի, որովհետև Աստված մեզի չի դրել բարկության համար, այլ փրկություն ստանալու համար։ Ամեն։ Հիսուս Քրիստոսի ձեռովը, որ մեզ համար մեռավ, որպեսզի մենք արթուն լինենք եւ քննենք այն ամենը, ինչ որ այսօր կատարվում է։ Նման օրերին ոչ ոք չի կամենում լսել այսպիսի մարգարեություններ։ Համաձայնվեք, այսպիսին ինչպիսին Եսայի մարգարեն է։ Մենք չենք կարող մերժել, սակայն այս խոսքը, քանի որ մենք կրկնում եմ դռների մոտ ենք։ Նման բաները լսելուց աշխարհի մարդկանց պես եկեք չլինենք, իմ սիրելի եղբայրներ եւ քույրեր, իմանալով հանդերձ, որ Աստված ղեկավարում եւ հսկում է մեր կյանքի յուրաքանչյուր ոլորտը։ Ես ավարտելուց առաջ ուզում եմ կոչ անել ձեզ, բոլոր նրանք, ովքեր հենց հիմա այս պահին լսում են ինձ, դիտում են ինձ, թող քո սիրտը չնեղվի, իմ քույրս, իմ եղբայրս, ես նկատում եմ, որ որոշները շատ նեղված են, որոշները տեսնում եմ, որ իրանց ծրագրերից հետ են ընկել, ամեն բան վերականգնվելու է, հավատամ։ Ամեն բան վերականգնվելու է, բայց այնինչ որ պետք է լինի, այնինչ որ հետո պետք է լինի, նա էլ պետք է լինի։ Թող քո սիրտը չնեղվի, այսպիսի իրավիճակներ, որոնք եկան անսպասելի աշխարհի մեջ, երկիր մոլորակի մեջ, այս օրերին քեզ մի հատ խորհուրդ տամ, սովորիր քո Սաղմոսը, ասեք, որ 91 Սաղմոսը սաղ աշխարհը անգիր արեց։ Ոչ մի Սաղմոս, ոչ մեկս այդքան լավ անգիր չգիտեինք, որքան մեր օրերի Սաղմոսը դառավ 91 Սաղմոսը։ Անգիր արա այս Սաղմոսը։ Անգիր արա Տերը իմ հովիվն է այդ Սաղմոսը։ Անգիր արա այն մյուս Սաղմոսը, որ գրված է, բարձրացում եմ իմ աչքերը դեպի վեր, դեպի սարերը, որտեղից կգան իմ օգնությունը, իսկ իմ օգնությունը վերից է, Տերից է։ Ամեն։ Երկիր քո երգը փառաբանության։ Սովորիր քո Սաղմոսը Տիրոջը ասելու համար, անգիր արա այս բառերը, լավ։ Եսային ասեց, երկրի ամեն ծայրերից փառավորեցեք Տիրոջը։ Գիտեք, տնավարի թույլ տվեք ավարտելուց առաջ մի բան ասեմ։ Իրականում շատ տնավարի բառ եմ ասելու։ Թող մեր փեշակը, մեր գործը, մեր անելիքը, այս խառնաշփոթի, այս խուճապի, այս մահվան լուրերի, այս իրադարձությունների, այս լուրերի գիբրիտա, հա, այս որ կատարվում այս ամեն ինչի մեջ, հա, թող իմ ու քո անելիքը լինի երկրպագելը Տիրոջը, աղոթելը Տիրոջը, կրկնում եմ ներքին սենյակում, ծնկների վրա Տիրոջ երեսը փնտրե, թող ունենաս այս օրերի քո Սաղմոսը, ունենաս այս օրերի գովասանքի երգը։ Ինչու՞։ Միգուցե մեկը կասի, ողջ աշխարհը սգում է, ձեր երգելը բռնեց, ողջ աշխարհը սգում է, ձեր պարելը բռնեց։ Մենք այն ժողովուրդն ենք, որի Աստվածը Տերն է։ Ամեն։ Մենք Քրիստոս Հիսուսի թանկագին արյունով գնված ժողովուրդ ենք, եղբայրներ եւ քույրեր։ Ձեզանից ամենը մեկի վրա Տեր Հիսուսի թանկագին արյան կաթիլն է կսված։ Ձեր սրտերի դրանտիկների վրա Հիսուս Քրիստոսի արյունն է կսված։ Ինչպես կարող է Աստված իր թանկագին զոհը Հիսուս Քրիստոս անունով, որ ուղարկեց աշխարհը քեզ համար, ինչպես կարող է թողնի, որ այս փոթորիկի մեջ, այս խուճապի մեջ, այս մահ տարաժամերի մեջ, այս ձայների մեջ դու կորես գնաս։
Չկա այդպիսի բան։ Հանգիստ, խաղաղությունով հաստատուն սիրտը կմնա Աստծո մեջ, ամեն երկիր քո երկդ, փառաբանիր քո Տիրոջը, մնա աղոթքի մեջ ամբողջ աշխարհի եւ ողջ մարդկության համար, վերանայիր քո սիրտը, վերանայիր քո ներաշխարը եւ շարունակիր սпасել Տիրոջը։ Այս օրերը կվերջանան, կգան մեկ ուրիշ օրեր։ Ամեն ժամանակների համար եկեք պատրաստ լինենք, եկեք մեր հանդերձները նայենք, ինչպես Աստծո խոսքն ասում Հայտնության գրքում, տեսնենք մեր բեհեզների վրա լաքաներ, կետեր, կեղտոտ տեղեր կան թե չէ։ Եկեք գնանք ներքին սենյակում, մի հատ մեր հանդերձները Տիրոջ խոսքի մեջ որպես հայելու նայենք։ Եթե կտեսնենք, ու մենք բոլորս էլ ունենք մեր հանդերձների վրա այդ լաքաները, եկեք խնդրենք, որ Քրիստոսի արյունը դրանք լվա, մաքրի, Տերը ողորմի մեզ էլ, մեր ընտանիքներին, մեր երեխաներին էլ։ Ես օրհնում եմ Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով ձեզ ամեն մեկիդ, իմ սիրելի եղբայրներ եւ քույրեր, եւ կխնդրեմ, որ ավարտելուց առաջ բոլորս միասին մի կարճ աղոթք անենք, լավ։ Իմ սիրելի եկեղեցի, սիրում եմ անչափ ձեզ, անչափ կարոտ, իրականում անչափ կարոտել եմ ձեզ, սակայն այս օրերը մարդու համար է, գիտեք, կյանքում պիտի ամեն ինչին պատրաստ լինի։ Ես միշտ ասում եմ, ինչու աշխարհը չի կարողանում փորձություններից անցնել պատվավոր ձևով եւ այդ դրանից կարողանում է անցնել հավատացյալ ժողովուրդը, որովհետեւ աշխարհում ոչ մի փորձություն մարդ առանց Աստծո չի կարա տանի, սակայն մենք Տիրոջն ունենք մեր կյանքում, ամեն փորձություն, ամեն դժվարություն երկելով, փառաբանելով, աղոթելով, մեր աչքերը երկինք հառելով կանցնենք։ Ամեն։ Պարզապես մենք եկել ենք հասել ենք այն դռների մոտ, որոնք կոչվում են դատաստանի դռներ, սկսվել է կնոջ ծննդաբերական ցավերը եւ process-ը անհնարին է այլևս կանգնեցնել։ Փառք Աստծուն Եսայի մարգարեի համար, որ այսօր ծառայեց մեզ այս հրաշալի խոսքով, չմոռանաս 24 գլուխը Եսայի մարգարեության, 25-ը նույնպես ներառյալ վերցրու կարդա, մեկ անգամ եւս կարդա քո տան անդամների համար, անգիր արա այս համարները, դու ինքդ նստի առանձին խորհի այս համարների շուրջը եւ թող Սուրբ Հոգին քո միտքը լուսավորի, միգուցե մի ուրիշ բաներ էլ քեզ համար առանձին Տերը բացի։ Իսկ հիմա եկեք աղոթենք։ Երկնային Հայր, Տեր Հիսուսի որդու թանկագին անունով քո առջև ենք գալիս։ Մենք շնորհակալ ենք Աստվածաշունչ Պատյանի համար, Տեր, սրանից հզոր գիրք, սրանից օրհնյալ գիրք, սրանից սուրբ, սրանից արդար մատյան չէր կարող լինել համայն մարդկության համար, որ տրվեց Տեր քո կողմից։ Ես շնորհակալ եմ բոլոր այն Աստծո մարգարեների համար, որոնց Տեր ձեռքով գրվել է այս Աստվածաշունչը ներշնչված Սուրբ Հոգով։ Ես շնորհակալ եմ, որ հազարավոր տարիներ առաջ մարգարեին Եսային սա ասել ես, բայց հազարավոր տարիներ հետո արի ու տես սա իրականացման մեջ է։ Ես շնորհակալ եմ Տեր Աստծո խոսքի կենթանի լինելու համար, ես փառք եմ տալիս քեզ այստեղ ինձ հետ, ինձ լսող, ինձ հետ միացած Աստծո ժողովրդի հետ միասին ամեն մի խոսքիդ համար, ինչպես նույն Եսային էր ասում իր խոսքերից մեկում, մեզ հետ կատարված ամեն բաների մեջ դու խիստ արդար ես Տեր։ Մեզանից ոչ մեկ Տեր, ոչ լեզու կա քեզ քննադատելու, ոչ սիրտ կա, որ համարձակություն ունենա աչքերը բարձրացնի եւ քննադատի կամ հանդիմանի քեզ այս կատարվածի համար։ Մենք կրկնում ենք, մեզ հետ կատարված ամեն բաների մեջ դու խիստ արդար ես Տեր։ Ուղղակի խնդրում ենք Տեր, որպես քո ժողովուրդ, այս դժվար ժամերի մեջ, երբ աշխարհի երկիր մոլորակին հարվածել է այս սարսափելի համաճարակը, երբ աշխարհի ամեն անկյուններից Տեր Հիսուս, մարդիկ են մահանում Տեր։ Մարդիկ են մահանում, որոնք կյանքի նկատմամբ ունեին իրենց կարոտը, իրենց կիսատ գործը թողած գնում են Տեր։ Մենք աղոթում ենք իրենց հարազատների համար, որպեսզի մխիթարվեն Սուրբ Հոգով, աղոթում ենք նաև Տեր, որպեսզի ոտքի կանգնես Տեր։ Քո խոսքում գրված է, երբ թշնամին հեղեղի պես կգա ձեր վրա, դուք կանչեք Տիրոջը եւ Տերը իր բերնի շնչով հետ կուղարկի ձեր թշնամուն։ Սա այն նորն է, որ մենք բոլորս միասին ասում ենք Տեր, ելիր Աստված եւ թող փախչեն մեր թշնամիները բոլոր Տեր։ Ելիր Տեր եւ քո բերնի շնչով հետ ուղարկիր մեր թշնամուն, որ հեղեղի պես, իրականում հեղեղի պես Տեր, լցվել է աշխարհի մեջ Տեր։ Մենք աղոթում ենք Տեր, որպիսի Տեր, ինչպես Դավթի ժամանակներում Սատակի չերեշտակը Տեր, այդքան հազարավոր 70-ից ավել հազար մարդ Տեր վերցրեց
ժանտախտի միջոցով Տեր, նույն պանդեմիան կատարվում էր Դավիթի ժամանակներում, բայց սատակի հրեշտակը Տեր դրեց սուրը պատյանի մեջ, այնպես այսօր մենք աղոթում ենք Տեր, թող հրեշտակները սուրը դնեն պատյանի մեջ Տեր, թող կանգ առնի Տեր այս սև մահա պանդեմիա անունով Տեր Հիսուս, թող ամեն ազգերի մեջից Տեր, ամեն լեզվից եւ ամեն ցեղերից Աստծուն փառաբանության ու գովեստի երգեր հնչեն, որ ավարտվեց դատաստանը, որ ավարտվեց ծուխը, կրակը, որ ավարտվեց ցավը, չարիքը, արցունքը, ավարտվեց Տեր նկուն լինելը Տեր, թող վերջ դրվի այս ժամանակներին մեր աղոթքն է։ Մենք շնորհակալ ենք Տեր, որ այս ժամանակների մեջ նաև թափ ես տալի Տեր, թափ ես տալի տեղաշարժ ես անում Տեր, տեղաշարժ ես անում ձիթենում Տեր, այգեկութ Տեր, վերանայում ես, ճզմում ես, վերանայում ես գոլին, տաքին, սառին, արտնացածին, քնածին, կիսաքունին, սառածին, պաղածին, բոլորին վերանայում ես Տեր, վերադարձում ես բոլորին առաջին սիրո, վերադարձնում ես բոլորին արթուն վիճակի, շնորհակալ եմ Տեր, որ թույլ չես տալի, որ 10 կույսերի 5 կույսի պես այդպես էլ քնած մնանք։ Սա Տիրոջ շնորհքի եւ ողորմության ժամանակներ է, որ արտնացնում է մնացած 5 քնած կույսերին։ Փառք ես Տեր, մինչև Փեսայի գալը շատ շատերին արտնացրու Տեր։ Թող որևէ մեկը Տեր առանց քեզ ընդունած այս աշխարհից չգնա Տեր Հիսուս։ Մենք Հայր, մեր աղոթքը բերեցինք, որ դու Տեր Հիսուս Քրիստոսի փառավոր եւ զորավոր անունով գոհանում ենք քեզանից Տեր։ Շնորհակալ ենք մեր բոլորի ընտանիքների պահպանության եւ ապահովության համար։ Շնորհակալ եմ, որ եկեղեցուց որևէ վնասված մարդ չկա։ Շնորհակալ եմ, որ բոլորը ողջ եւ առողջ են իրենց ընտանիքներում են, բոլորը աղոթքի մեջ են, բոլորը խոսքի մեջ են։ Ամեն փառքը ու պատիվը լինի Հորը եւ Որդուն եւ Սուրբ Հոգուն եւ բոլորն ասացին ամեն։ Շատ ուրախ էի ձեզ ծառայելու համար, փառքասուն Աստծո մարդու համար, այս հրաշալի ուղերձը թողելու համար, ես կրկին անգամ ուզում եմ հիշեցնել, ինչու համար եմ ես թարգմանել, ես տվել ձեզ եւ հետ կանգնացնել մեր ծառայությունը, որովհետեւ միգուցե ամիսներ հետո սա այդքան էլ հետաքրքիր չլինի լսելը, բայց այսօր այն այնքան արդիական էր, որ ես հարմար գտա բոլորիդ տեղեկացնելու, որ ժամանակն է Եսայի մարգարեության 24 եւ 25 գլուխները շատ ավելի լուրջ կարդալու, ավելի լուրջ խորհելու եւ նայելու ամեն իրադարձություններ Աստծո խոսքի տեսանկյունից։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, եղեք օրհնված, շնորհակալ եմ, որ այս ժամերը եղաք ինձ հետ, կհանդիպենք Կիրակի օրը ժամը 12-ին, Կիրակնորյա մեր ծառայությունը on-line ռեժիմով անցկացնելու համար։ Տեր Հիսուս Քրիստոսի անունով եղեք բոլորդ պաշտպանված, պահպանված, օրհնված, թող ձեր շուրթերից փառաբանության երգը, գովեստը չվերջանա։ Լավ, քաղաքում ձայն կա եւ տաճարում ձայն կա, բարձրացու քո ձայնը, այսօր է քո ձայնը բարձրացնելու ժամանակը, եղիր օրհնված, կհանդիպենք։